Pop. Pop. Arzun. Shoot the position, Kanchi. Pop. Shoot, Churbe. Պատասխանելու ես, ինչքան որ դու թույլ տաս, որ ինքը հայտնվի քո կյանք ու տենց էլ չգնա, ինքը անընդհատ գալու է, անհանգստացնելու է ու նեղացնելու է քեզ, Վարդ ջան։ Ռոբի, ես գնամ արդեն։ Դե ես ճանապարհում եմ արդեն քեզ։ Իմաստ չունի։ Վարդ, մեկա գալու եմ, ինչ ես ասում, որ չգամ։ Եթե ուզում ես զանգերիդ պատասխանես, այդ ժամանակ լավ, չեմ գա։ Չէ, Ռոբ։ Կներ ես։ Բան չկա։ Ուրիշ բան էինք պլանավորել, ուրիշ բան եղավ։ Ոչինչ։ Ուղղակի չեմ հասկանում, ինչի ամեն անգամ սենս լինում։ Եթե իրեն պետքը վատը զգար, ինչի դուրս գրեցին։ Ես գիտեմ, էլի սիրտն է։ Ավելի լավ էր հսկողության տակ լիներ, իզուր իրան լսեցինք։ Աշոտ, ամեն ինչ լավ է լինելու։ Իսկ այսօրվա մասին ընդհանրապես մի մտածի, ուրիշ անգամ կգնանք։ Ինչ ասում։ Սիրտն է, Անշուտ, բայց չի ուզում հիվանդանոց գնա, լսել անգամ չի ուզում հիվանդանոցի մասին։ Մի քիչ համբերի կհանգստանա, որ կգնաս, հիմա իմաստ չունի։ Վարդ, շնորհակալ եմ, որ եկար։ Հուսով եմ մամատ ուրախացավ, որովհետև… Ուրախացավ։ Ինքը հիմա տենց ա, ոչ մի բանի նորմալ ռեակցիա չի կարողանում տա, բայց վստահեղի, որ ուրախա։ Դե լավ է։ Ուրեմն մեր խաբելը անիմաստ չէր։ Կլինի, գրկեմ քեզ։ Ռոբ… Ուղղակի, որպես շնորհակալություն։ Մի պահ մտածեցի, որ ես ամեն ինչը իրական է ու… Ռոբ, ես քեզ անընդհատ ասում եմ, դու նորից նույնն ես կրկնում։ Մենք ես ամեն ինչը քո մամայի համար ենք արել ու վերջ, ոչ մի բան չի լինելու։ Որովհետև չեմ կարում խափեմ, որովհետև Արամի նման չեմ ու ինչ կա ասում եմ, չէ, դրանից է։ Լավ, կներես, կներես։ Ինչ են երեմ, Ռոբ։ Աշոտ, ամեն ինչ լավ է լինելու, մի անհանգստացի այդքան։ Մենք բան էինք, չէ՞ պայմանավորվել։ Աշոտ, խոսում են։ Ստեղին իմ դուրը չի գալիս։
Բայց մարդիկ հանգիստ կանգնած խոսում են, թող խոսեն։ Հա, Վանյան, ոնց վատացել է։ Ալո։ Փողը էսօր, կլինի կտամ։ Կսպասեմ։ Հենց լինի քեզ կզանգեմ, դու ինձ հանկարծ չզանգես, հասկացար։ Ամեն անգամ մի ասա, հասկանում եմ։ Փողը կտամ ու այդ կլինի առաջին ու վերջին անգամը, հաջողություն։ Այս աղջիկը ինձ հանգիստ չի թողնելու։ Արամ, ուր ես, առավոտից անհանգստանում եմ քո համար, մաման էլ էր հարցնում։ Արամ։ Արամ, ինչ ա եղել։ Խոսա հետս, ինչ ա հետդ կատարվում։ Ոչ մի բան։ Իմ պատճառով ես չէ ալի փախնում տնից։ Ախր, ես քեզ խոստացել եմ, չէ։ Շողեր, մի էլի այդքան այդ բան ասա, մի այդքան արդարացի, մի տենց բաներ ասա, եթե ստեղ մեղավոր մարդիկ կան, եթե դու մեղավոր ես, ես քեզանից ավելի շատ եմ մեղավոր, պետք չի անընդհատ այդ ամեն ինչը ասել, ու պետք չի իմ հայացքից, իմ ներկայությունից ամաչել կամ նեղվել։ Եթե դու վերջապես ընդունես ինձ, ես էլ չեմ նեղվի։ Շողեր, հիմա ես շատ բան եմ հասկանում, այն օրը պատահմամբ ես լսեցի քո ու մամայիդ խոսակցունը, ուշանում էիր բարձրացա հետևիցը, տենց միամիտ լսեցի, ու հիմա շատ բան եմ հասկանում, բայց նորից եմ ասում, պետք չի այս ամեն ինչը բարդացնել, հետո ինչ ես անընդհատ սենյակում փակված, ինչի չես շփվում մարդկանց հետ, դուրս չես գալիս։ Եթե սենց շարունակենք, ոչ մի բան չի փոխվելու, բայց եթե փորձենք ինչ-որ բան այլ կերպ անենք, մի գուցե ինչ-որ մի հատ օր գա ու ամեն ինչ շատ լավ լինի։ Իսկ եթե ինձ ուրախ պահեմ, դուրս կամ սենյակից, շփվեմ ձերոնց հետ, մամայիդ հետ էլ լավ լինեմ, դու վարդին մոռանալու ես։ Կներես, որ… Հա, խոստացել եմ, որ չեմ խոսալու իրա մասին, բայց չեմ կարողանում, չի ստացվում, Արամ, չեմ կարողանում մոռանալ իրան ու մեր հետ կատարվածը։ Հա, եթե լսել ես իմ ու մամայի խոսակցությունը, ուրեմն գիտես, թե ինչ ծանր է իմ համար հիմա, էդ իմ կյանքի ամենաանկեղծ խոսակցությունն էր։ Դու երևի լսել ես, թե ես ինչ մենակ եմ, ես շատ մենակ եմ, ես ոչ մի բան ու ոչ մեկ չունեմ, քո սերը միակ բանն է, ինչ ես ունեմ, դու միակ մարդն ես, որ հիմա իմ կողքինը, ես քեզ խնդրում եմ հասկացի հետ, ես քո կարիքը շատ ունեմ, շատ, ես առանց քեզ չեմ կարող, ապրել ուղղակի չեմ կարող։ Եթե հնարավոր լիներ ամեն ինչ նոր ու մաքուր էջից սկսել, եթե մեզ խանգարող ոչ մեկ ու ոչ մի բան չլիներ, հնարավոր է և մենք երջանիկ լինեինք, ես հավատում եմ, որ մենք կարող էինք լինել երջանիկ։ Պայմանագիրը տամ։ Արդեն։ Ընդունվել ես, ստորագրի ու վերջ։ Լավ։
Չես էլ նայում, ինչ ես ստորագրում։ Ինչի ինչ պետք է լինի, որ օրինակ ես աշխատավարձտա ու բավականին վարձր ու դա զարմանալի է։ Երևի շատ կարևոր մարդ է խնդրել քեզ համար։ Իսկ դու չես կարողանում ճշտել։ Ասացի կիմանամ, ուրախ եղի, դու մի տխրի։ Ես տեղ եմ պա, հանգիստ պարկի։ Կոգրես նստեմ։ Արի գնանք հիվանդանոց, էլի։ Ինչ հիվանդանոց տղես, ես հիվանդանոցում պարկելու ժամանակ չունեմ, առանց էտ էլ այդ հիվանդանոցներում շատ ժամանակ անցկացրի։ Դու ձևացնում ես, որ իբր լավ ես, բայց ես տեսնում եմ, որ դու քեզ լավ չես զգում։ Մի հորինի էլի Աշոտ, սովորական հոգնածություն է, կանցնի կգնա։ Հոգնածություն չի, սրտի հետ խաղ չեն անում, ամեն ինչ ավելի լուրջ է։ Լսիր, ես ուղղակի խնդրում եմ, ինձանից հիվանդ մի սարկեք, ես ինձ իսկապես լավ եմ զգում։ Ուզում եմ ոտքի վրա սովորական նորմալ ապրեմ, չեմ ուզում հիվանդանոցներում պարկեմ, ուղղակի ապրեմ, հիմա, առավել ևս, երբ որ կակդուկ դու վարդը, ես հանձնվելու իրավունք չունեմ, պարկելու իրավունք չունեմ, ուզում եմ ապրեմ։ Ես հենց դրա համար էլ ասում եմ, որ մատերի արանքով քո առողջությանը չնայես։ Խնդրում եմ, պապ, մենք արդեն հասցրել ենք առանց քեզ ապրել, ու հավատա այդ շատ դժվարը, շատ դժվարը։ Բժիշկը ասաց, որ դու սրտի հետ խնդիրներ ունես, ու նորից պետք է հետազոտվես, չես հասկանում։ Լավ, բայց այսօր չէ, հետո կգնանք։ Հիմա օգնի ինձ։ Որ ինչ անես։ Որ հակնում եմ, ես պետք է դուրս գամ Աշոտ։ Լավ էլի, պապ։ Օգնի։ Տեսար։ Ուժ մի տոր։ Լավ, թող քո ասած լինի, այսօր կպարկեմ, բայց մենակ այսօր, հա՞։ Գոնե։ Ինչ-որ բան կուզես։ Ես պարագը երկար մտացել է, ոչ մի բան չի փոխում։ Պապի, չգիտեմ, կհավատաս թե չէ, բայց արդեն էլ չեմ էլ մտածում։ Չեմ մտածում անկեղծ, ուղղակի նստել եմ իմ համար, ու էլ ոչ մի բանի մասին չեմ ուզում մտածում։ Որովհետև չգիտես ուրիշ ինչ ամես, այդ աղջկան ձերքը բռնել տուն ես բերել, հիմա այդ աղջիկը սպասելու կունի քեզանից։ Գիտեմ,
Միասին ապրելը դեռ չի նշանակում իրար հետ ապրել։ Դու պատասխանատվություն ես վերցրել քո վրա։ Բայց միասին ապրել ընտանիք չի։ Միասին ապրելը ոչ մի բան է, տղա ջան։ Իրար սիրող մարդիկ ապրում են հենց իրար համար։ Եթե նույնիսկ անում են իրենց համար, ենթագիտակցորեն անում են ուրիշի համար, իր սիրած մարդու համար։ Դու քեզ հարց տվել ես, շողերը քո կողքին լավ ազգում իրեն։ Այնքան կուզեի այդ իմաստությանը կեսը գոնե ունենայ։ Կարող է իրեն համար առանց քեզ ավելի լավ է ապրել։ Դու հարցրել ես իրան։ Եթե դու մտածում ես, որ իմ չափ ապրած լինես, ճիշտ կմտածես, սխալվում ես։ Այս իմաստության հասնելու համար սխալվել է պետք։ Հետևություններ անել է պետք, որ հասկանալ, ինչ ես ուզում։ Բայց եթե եկել է ժամանակ, երբ դու ընտրություն ես արել, խոսք ես տվել, ուրեմն տղամարդու պես պետք է խոսքդ կատարես։ Չեմ հիշում, ասել եմ քեզ թե չէ, բայց մարդկանց քիչ տոկոսն է, որ ապրում է իր երազած կյանքով, որ գտնում է իր երազած մարդուն։ Մնացած բոլորը հարմարվում են։ Արամ ջան, աշխատիր ինքդ քո հետ, ու քո ընտրությունը այդքան էլ սխալ չի երևա։ Էն ինչ եղել է, գին չունի, իսկ էն ինչ չկա, շատ թանկ է, իսկ էս պահին կա քո խոսքը, քո քայլը կա։ Դու պատասխանատվություն ես վերցրել քո վրա։ Դու այդ աղջկան տուն ես բերել, այլ ոչ թե վարձով տուն ես տվել, որ ապրի։ Էն ինչ որ անցածա, ու անցելա հետ չի գալու, ուրեմն մտած ինչ ես անում հիմա, որովհետև դու սխալ ես։ Հիմա դու շատ սխալ ես։ Ավել լավ ամուսնանակ, այուք ինձ դուր չի գալի ես ամենը, երևի մեծացել եմ, ժամանակից դուրս եմ եկել, բայց հաստատ ես ամենը սխալ եմ։ Ճիշտ ես ասում, պապի, ճիշտ ես։ Գիտեմ, որ քնած չես, մի ձևացրու։ Մի բան ասա։ Խոսի, գիտեմ, որ սրտովը չի իմ ու Վարդի հանդիպելը, բայց ամեն դեպքում արտահայտվի մեջդ մի բանի։ Ու ինչ ես ակնկալում ինձանից լսել։ Ես պիտի ասեմ, որ հերթական սխալը ես անում։ Քեզ թվում է քեզանից պիտի թույլտվություն հարցնեմ, հա՞։ Կամ ինչ ես մտածում, գալու եմ քեզանից խնդրեմ Վարդի ձեռքը։ Ես շատ լավ գիտեմ մտքիդ ինչ կա, բայց իմացի, այն ինչ որ մտածել ես, չի ստացվելու երբեք։ Ու ինչ կա մտքիս ըստ քեզ։ Կարող ես այդ երեխուն հանգիստ թողնել։ Իսկ եթե ուզում ես իր միջոցով ինձ վատություն անել,
Չէ, սիրելի մայրիկ, ոչ։ Ուղղակի կյանքից ուզում եմ վերցնեմ այն ամեն ինչը, ինչ դու ինձ չես տվել։ Եվ դա փորձում ես անել ուրիշի երջանկության հաշվին։ Լավ, այդ կարևոր չի։ Դու քեզ շատ վատ պահեցիր այդ աղջկա մոտ։ Խեղճը նեղվել էր։ Կլինի վերջ տասես խարդախությանը։ Գուցե վարդը միամիտ է, բայց անխելք չի։ Ու իմացի, վերջում դու ես վատ վիճակում հայտնվելու։ Այդ քեզանից է կախված իմ լավ ու վատ լինելը։ Դու ես որոշում ես դեպքում։ Բայց ես հիմա քեզ հանձնարարում եմ, չնայած չեմ հանձնարարում, հնարավորություն եմ տալիս սխալդ ուղղելու։ Այսինքն դու հիմա կվերցնես հեռախոսդ ու կզանգես Վարդին ու կասես, որ դու ոգևորված ես, երջանիկ ես, աշխարհով մեկ ես եղել, որ մենք միասին ենք ու հանդիպում ենք։ Ինչ? Ու նաև կասես այն, որ մենք պիտի արագացնենք մեր ամուսնությունը ու հարսանիքի օր նշանակենք, որովհետև դու ուզում ես միակ տղայիդ երջանիկ տեսնել։ Իհարկե չեմ զանգի ու չեմ ասի, երբեք։ Տղելոք ես, կզանգես։ Հոչ ես թողնելու ես սենց մնամ, այ մամջան։ Միակ տղուտ վերջապես գտել ես, հիմա ինչ նեղացնում ես նոր գնաս այն աշխարհ։ Վերցրու զանգի Վարդին ու ասա այն, ինչ նոր ասեցի։ Իհարկե չեմ զանգելու։ Ասեցի ոչ, չեմ զանգելու։ Ալո։ Ո՞նց ես։ Լավ, դու։ Ոչինչ։ Փորձում եմ հարմարվել նոր կյանքիս։ Ու ոնց որ թե ամեն ինչ գնում է դեպի լավը։ Չես զանգում, չես հետաքրքրվում։ Ընդհանրապես չեմ ուզում խանգարեմ։ Արամը շատ է փոխվել, շատ-շատ։ Ես իրոք հույս ունեմ, որ երջանիկ կլինեմ։ Ուրախ եմ քո համար։ Ես կարող եմ երջանիկ լինել, եթե դու ինձ օգնես։ Սա իմ վերջին խնդրանքն է քեզ։ Ինչով? Վերջին անգամ է, խոստանում եմ։ Ասա։ Զանգի։ Ոչ։ Ասում եմ զանգի։ Լավ չհասկացար ոնց որ, ասացի չեմ զանգելու։ Ասում եմ հենց հիմա զանգի։ Չեմ զանգելու։ Դու ինձ չես ուզում օգնես, հա՞։ Շող, ես չեմ կարա տենց բան անեմ։ Չես կարող։ Դուք շփվում եք, չէ՞, Հայկի հետ։ Ամեն օր խոսում եք, դժվար է խնդրել, որ Արամին ոչ մի բան չասի։ Շող, չեմ կարող։ Էլա, այդ ինձ համար շատ կարևոր է։ Դու պիտի ինձ օգնես։ Շող, իրոք կներես, բայց չեմ կարող։ Ներեմ։ Ինչի համար ներեմ, որ ինձ ամենաճակատագրական պահին մենակ ես թողնում։ Կներես, ես իրոք Հայկին չեմ կարող տենց բան ասեմ։ Եղավ։
Արքին Նազիկ արամը գնաց։ Հա, Հայկի հետ դուրս եկան, բայց ասացին, որ շուտ են հետ գալու, այս տարածքում են։ Այսօր հյուրեր ենք ունենալու, Հայկ ընկերուհուն ա բերելու մեր հետ ծանոթացնի։ Ես անգամ չգիտեի, որ ընկերուհի ունի։ Լավ, հիմա ի՞նչ ես ուզում, որ ես անեմ։ Ի՞նչ անեմ, որ քո սրտով լինի։ Չգիտեմ, Հայկ, Վարդնեն ինչ չի լսում։ Այդ կինն էլ խնդրել է, որ չասեմ, որ ինքին զանգել է։ Դե ես չգիտեմ քեզ ինչ ասում։ Ուղղակի հիմա նենց է, որ դու քո կյանքը ունես, Վարդը իրա, չէ՞։ Բայց ես գիտեմ, որ իրան վտանգ ա սպառնում, Հայկ, ի՞նչ անեմ հիմա, նստեմ, ոչ մի բան չանեմ։ Դե չէ, ես այդ էլ եմ հասկանում։ Լավ, ինչ անեմ, մի հատ Դավուդին զանգեմ։ Արի փորձի էլի, բայց ամեն դեպքում չասեսա, որ այդ կինը զանգել է, խոստացել է։ Հա, չեմ ասի։ Իսկ դու ինձ բան չունես ասելու։ Հետո կխոսեն, կարևոր չի։ Լավ, ես մի անգամ էլ կփորձեմ, Վարդի հետ խոսեմ։ Չգիտեմ, եթե այդ կինը զանգել է ինձ ու ասում է, որ նենց անեմ, որ իրա տղեն Վարդից հեռու մնա, ստեղ ուրեմն շատ լուրջ բան կա, ինքը իրա տղու մասին ինձ բան ասում, հասկանում ես, Հայկ։ Զանգեմ։ Կես ժամից է, կես ժամից կզանգեմ։ Եվ լսի, ծանոթներիս խնդրեցի, այսօր կամ վաղը կիմանան։ Շնորհակալ եմ։ Դե ինչ կարևոր ա ովա, կարևորը լավ գործ ունես աշխատի քո համար։ Իմ համար կարևոր ան, ու ես պետք է իմանամ։ Դե միջև վաղը սպասի։ Լավ։ Գնա, հենց հիմա գնա իմ տնից, գնա, ատում եմ քեզ։ Ես չէ գտած հանում ես տվեց, քո հետ եմ, վրնդում ես, հատանից արդել։ Լավ չեմ զգում, գնա։ Խաբում ես, դու լավ ես։ Լավ չեմ, թող, գնա, ատում եմ քեզ։ Էլ ախր մենք պայմանավորվել էինք, որ գնալու ենք մեր տուն, դու էլ համաձայնվել էիր։ Հա, գիտեմ, բայց խնդրում եմ, արի մի ուրիշ անգամ էլի գնանք, հիմա չեմ ուզում ձեր տուն գամ։
Ինչ որ բան է եղել։ Էլա։ Անիմաստ է։ Ես ինչ արեցի ես։ Ես ում վստահեցի։ Բայց ինչ-որ մի բան եղել է, չէ՞։ Չէ։ Ուղղակի լարվում եմ ու չեմ ուզում ձեր տուն գամ։ Ես հենց դրա համար եմ ասում։ Որ ընդհանրապես գնանք մեր տուն հյուր, ոչ թե քեզ տանեմ պաշտոնապես ներկայացնեմ որպես իմ ընկերուհի։ Հայկ, խնդրում եմ, ինեղացի, բայց չեմ ուզում գամ։ Էլա, մի հատ լսի, էլի։ Ախր բոլոր հանգամանքները իդեալական են դասավորվել։ Շողերը մեր տանն է, դու իր ընկերուհին ես, գնում ես իր մոտ հյուր։ Ինչ կա դրա մեջ։ Դու ուղղակի ամեն ինչի մեջ կասկածելի բաներ ես փնտրում։ Ոչ մի բան չի եղել, Հայկ, ուղղակի չեմ ուզում կամ։ Շատ ափսոս։ Որովհետև շողերը շատ կուրախանար։ Բացի աչքերդ, մամ։ Բացի աչքերդ։ Ասա որ ստից ես անում։ Ասա որ ստից ես անում։ Ստից ես անում, չէ՞։ Ինձ դա ես ասում եմ։ Ուղղակի հիմա պապային չեմ կարող մենակ թողել։ Աշոտ, պետք չէ ամեն ինչն ուզում արամասն բացատրել, հասկանում եմ։ Չհասցրեցի էլ ցանոթացնեմ։ Հանգիստ եղել, մյուս անգամ։ Հաստատ, չես գնալու տուն ու մտածես նեղանաս։ Աշոտ, ոնց որ շուտ գնամ տուն, որտև արդեն անիմաստ բաներ ես խոսում։ Իմ ասածը ուժի մեջ է, ուղղակի ինձ մի քանի օր ժամանակ տուր։ Մի քանի օր ունես հանգիստ եղի։ Լավ։ Քեզ լավն այ։ Էլի դու։ Վարդին ասա դուրս գա։ Դուրս չի գալիս։ Ասեցի Վարդին ասա դուրս գա, հետը խոսալու բան ունեմ, Աշոտ։ Ոչ Վարդն է դուրս գալիս, ոչ էլ դու ես մտնելու իմ տուն։ Արամ, ինչ ես անում։ Դու իմ տուն չես մտնելու։ Վարդ! Արամ! Վարդ! Արամ, դու հիմա ուրիշտեղ ուրիշ անում պետք է գոռայիր։ Մեծ տղա ես, ի՞նչ ես անում, դու ստե անելիք չունես։ Աշոտ, ես ուրիշ հարց է, ես իմ ու Վարդի թեման չի։ Ես քեզ նորմալ մարդավարի ասում եմ, Վարդին կանչի թող դուրս գա, ես իր հետ պի խոսամ։ Կամ դու Վարդին կանչում ես, կամ ես տուն եմ մտնում։ Եթե շատ կարևոր հարց է, ինձ ես ասում, ու հիմա հարմար պահ չի, որ դու հիմա եկել ես տեղ ու ինչ-որ տեսարան ես սարքում, նենց որ գնաս տեղից։ Արամ, Աշոտ, Արամ, կլինի ես ու դու առանձին խոսանք։ Արամ,
երկու րոպե խոսենք իրար հետ։ Ընդամենը երկու րոպե։ Thank you.